Հարելույս սիրելներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ազգային հրաշնորթարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք դերունական աղոթքով։ Ընտրենք Քրեսենտա Հովիդի Հայաստանյաց հրաքելական եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ դերղևոր քահանա Քիրազյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, Վարդավարի Դոնին Քրիստոս բայձարագերբությամբ իր աստվածությունը ցույց տալ է իդք այսօրվան Ջաշուա Վեդարանի ընդմեջեն, որ առնված է Մատթեոսի 18-րդ գլխի 10-14 համարներեն, մեր ուշադրությանը կհանձնվի քրիստոնեական վարդապետության հիմքերեն մեկը եղող գործվածին եւ մոլորյալին փրկությամ հասնելու վսեմ գաղափարը։ Քրիստոսի անսահման հոգադարությունն ու խնամքը արդացոլող, ինչպես նաեւ մեղավորներուն եւ գործվածներուն հույս ներշնչող գործված ոչխարին արագով։ Ինչ կգարձեք, եթե մարդ մի իր 100 ոչխարները մեկը գործընցնե, չի ցկեր 99 ոչխարները լերան վրա եւ չեր թարփնդրելու գործված ոչխարը։ Եվ եթե բադահի որ գտնե, վստահ եղեք, որ ավելի ուրախանա այդ ոչխարին համար, քան թե 99 ոչխարներուն համար, որոնք կործված չեն։ Այո, մարդու որդին աշխարհ եկավ կործվածը փրկելու համար։ Վստահ եղեք, երկինքի մեջ մեկ մեղավորի համար, որ աբաշխարերով դարձի գուկա, ավելի մեծ ծնծություն եւ ուրախություն պիտի լա, քան 99 արդարներուն համար։ Քրիստոս իր աստվածությամբ եկավ մեղավորները փնդրելու, գտնելու եւ թեպի երկինք առաջնորդելով զիրենք աստուծո մոտեցնելու համար։ Սիրելի հավատացյալներ, Քրիստոսի պատմած արակները ոչ պատմություն են եւ ոչ այլ հեքիաթ, այլ աստվածային ճշմարտություններ բառունագող եւ մեզի աստվածահաջո և մարտահաջող կյանք ապրելու հրավիրող ճշգրիտ ուղեցույցներ են։ Արակներու մեջ պետք է փնտրել ոչ թե եղելությունը, այլ նմանությունը։ Հետաքրքիր է, Քրիստոս իր այս արագի մեջ ինչու մարդկությունը նման է ցուցած ոչխարի, որովհետև ոչխարը երբ հերանա իր փարախեն, դժվարության կհանդիպի գտնելու իր վերադարձի ճամփան։ Եվ երկրորդ, ան անպաշտպան է եւ թյուրավ կայլի բաժին կդառնա, եթե չունի զինք հսկող բարի հովիվ։ Այնպես, ինչպես մոլորված եւ գործված մարդը։ Արագի մեջ կսի նաեւ, որ երբ հովիվը կդավ իր մոլորյալ ոչխարը, իր ուսը առավ եւ ուրախությամբ վերադարձավ։ Ահա Աստուծո հոգադարությունը արդացոլող գեղեցիկ օրինակը։ Իհարկե, գործված անձը խանգարված հոգեբանություն ունենա,
Բավական չէ գործվածը փնտրել ու գտնել, այլ պետք է քրգապած ընդունել զինք, քաչալերել եւ անոր մոտ վերականգնել առողջ հոգեբանություն եւ մաքուր հոգեգան աշխարհ, որովհետեւ մարդուորդին Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ ոչ միայն գործվածը փնտրելու եւ գտնելու, այլ նաեւ զինք փրկելու։ Ահա երևույթը, որ լավագույնս կարդացոլ է քրիստոնեական վարդապետության հիմնական նպատակներին մեկը։ Աստված իր միածին որդին ղրգեց աշխարհ, որպեսզի անոր միջոցով փրկի աշխարհը։ Մեր դերը աշխարհ չեկավ արդարներուն համար, այլ մեղավորներուն։ Փարիսեցիները կմեղադրեին դեր Հիսուսին, որ ճաշի կնստեր մեղավոր մաքսավորներուն հետ, սակայն ան իր աստվածային կարողությամբ եւ իմաստությամբ Մատթեոս մաքսավորը ավետարանիչ դարձուց, իսկ մեղավոր Պողոսին հեթանոսներու արաքյալ։ Ուշակրավ է արագի մեջ նշված փնդրել բառը։ Այո, փնդրել անպայման գտնելու նպատակով, փնդրողին կբանչի ջիկ, չանք, ժամանակ, հարադեվություն, համբերություն, զողողություն եւ աննգուն կամք։ Սակայն թշպախտապար մարդիկ իրենց անսնասիրության պատճառով ընդհանրապես անդարբեր են իրենց նմաններու նկատմամբ։ Ցավով պետք է նշել, որ գարտն ու մարդիկ, դեսնելով ուրիշի սխալը եւ անգումը, ոչ միայն կթադաբարդեն ու կմեղադրեն, այլ կհեռանան այդ անձեն եւ անդարբեր մնալով անոր նկատմամբ գտողուն, որ ան առավել եւս մխրջվի մեղքի դիղմի մեջ։ Իսկ Քրիստոս իր աստվածութենեն խոնարհեցավ, մեղքի ճահիճի մեջ գործվածը իր սրբարար արինով մաքրելու, իր հոգու փրկության եւ անմահության հանդեպ անդարբեր եղողին ցույց տալու փրկության եւ անմահության ճանապարհը։ Հովիվի այս կերպարին մեջ արտացոլված է նաև հուսալի բարեկամի ներկայությունը, որուն կարելի է անվերաբահ վստահել։ Մեզ մի ով պիտի չուզեր ունենալ Քրիստոսի նման ամենագարող եւ ամենահաս բարեկամը։ Թող քաչ ու բարի հովիվ, Քրիստոսի փրկարար եւ առաջնորդող ցայնը լսելի դառնա ալեգոզյալ եւ մոլորյալ մեր հոգիներուն եւ սրդերուն, որբեսի անոնք գտնեն իրենց հանգիստն ու անթորը եւ ապրին սիրո, փոխադարձ, խոնարհ ծառայության եւ խաղաղության մեջ։ Այսօրվան մեր հոգևոր խորհրդակցության ավարտին եկեք ցայնակցինք Դավիթ Սաղմոսերկուին ասելով. Դերն է հովիվս, ուստի ոև է պանիգարոտ պիտի չմնամ, դերն է լույսս եւ փրկությունս, որ մե պիտի վախնամ ես, շնորք ջարը մեր Օսի Քրիստոսի, եղեցի ընձեզ ընտամենես յանդ, ամեն։ Գիրագի 23 հուլիսի 2017-ին մեր դիրոջ և փրկչին այլագերվության դոնին արիտով Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ թեմիս Փարեխնամ առաջնորդ Պարսաշնորհ Դեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարդրոսյան եւ իսկոպոսական հանդիսավոր Սուրբ Բադրակի ընթացքին Կահանաց Հեռնատրեց եւ Օձեց Խաչիկ Սարգավակ Շաննակյանը զայն վերանվանելով Դեր Մոսես Կահաննա։ Նորոնձա Կահաննային Խարդավիլակ ներ թեմիս առաջնորդական փոխանորդ Քերավադիվ Դեր Թորգոմ Ծայրակյուն Վարդավետ Դոնոյան, իսկ առընթերանգաներն էին հոգեշնոր Դեր Վաչե Վարդավետ Բալկջյան եւ Արժանապատիվ Դեր Արդակ Կահաննա Դեմիրջյան, որոնք Սուրբ Պատրակի բաղուն սպասարգեցին Սուրբ Սեղանին։ Արարողության իրենց մասնակցությունը բերին մեծ դան Անգլիկ Յոգաթողոսության Տբրևանքի դեսուչը հոգեշնոր Դեր Բողոս Վարդապետ Տինքջյան, Արժանապատիվ Դեր Խորեն Ավակ Կահաննա Հաբեշյան, Արժանապատիվ Դեր Նարեկ Ավակ Կահաննա Պեհլիվանյան եւ Արժանապատիվ Դեր Վասկեն Ավակ Կահաննա Ատմաջյան։ Գնկահայրությունը հանցն արած է Դեր եւ Դիգին Արաք Քյուրքջյան Ամոլը, իբրև ներգայացիչը Քյուրքջյան ընտանիքին։ Արարողության ներգա էին ասկային վարչության անդամներեն Դիգին Թերես Քեմանջյան, Դիգին Էլո Բոյաջյան,
Դիար Ավո Քեշիշյան, Դիար Անտրանիկ Կասպարյան եւ դոկտոր Կարոս Հակոբյան։ Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգապարծության անդամներ, ասկային երեսփոխաններ, ցերնատրիալ քահանային ընտանիքի անդամներն ու հարազատները, ինչպես նաեւ հավատացյալներու հոց բազմությունը։ Այժմ հետևին կոչման արարողութենեն, Սուրբ Պատրաքեն, քահանա ցերնատրութենեն եւ առաջնորդ սրբազան հոր պատգամեն քաղված բաժիններ։ Սրբազան հայր, մեր մայր Սուրբ Եկեղեցին ձեզ մենք խնդրել, որ քահանա ցերնատրեք խաչիկ սարգավակը, որ գնձայեց ձեզի։ Գիտեք, թե ժամավորության գթի մեր քահանայական այս կարգին, եւ իր հոժար կամքով հանցնարմե մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի լուծը, թե զինք հրավիրողներուն ստիպումովը, իր կամքով սրտի հոժարությամբ գթի մեր այս կարգին, եւ ոչ թե հրավիրողներուն ստիպումովը, թող ամենագար, ամենազոր Աստծո գոչը քեզի կարողություն դա, սիրով դանելու Քրիստոսի լուծը, եւ գամավորությամբ հետեւելու գենարարին, թեւի անսպար ուրախությունները, ամեն։ Թողած է այս աշխարհի սպառումներ ու բոլոր մտահոգությունները, եւ իր ուզած ձևով ապրիլը, ինչպես որ դերը գսե, թե ով որ չի թողուր իր հայրն ու մայրը, իր քույրերն ու եղբայրները, ինչպես նաեւ իր իսկ անձը, չի գրնար իմ աշակերտս ըլլալ, որովհետև չեք կրնար գսե երկու դերերու ծարայել, որովհետև ով որ այս բոլորը չի թողուր, իր խաչը չառներ եւ ինձի չի հետևիր, արժանի չէ ինձի։ Այո, սրբազան հայր, այդ բոլորը թողած է սրտի օժանության եւ իր ամբողջ էության ու զորությամբ Քրիստոսի սիրովը փռնգած, արած է իր խաչը եւ եկած Քրիստոսի հետևելու, ասելով. Մեր աշխարհը մեռած է այլևս ինձի համար, ինչպես ես մեռած եմ այդ աշխարհի համար, որովհետև ես այդ բոլորը թողեցի եւ եկա Քրիստոսի հետևելու։ Եվ ես հավատությամս հրավաճեցու, ընկալեցո եւ օրմյա, օրմյա։ Եվ քեզ վահեմացուր, որ մեզ Սուրբ Եկեղեցին սպասավորես այժմ եւ հավիտյան։ Գրնանց ամբողջտեղ, թե պիտի հետևի Քրիստոսի օրինագին, հանձնարվելով ավիլախկանության, քաղցի, ձարավի, վիշտերու, հալածանքներու, նախադինքներու եւ չարչարանքներու մեջ Քրիստոսի սիրույն, ինչպես որ մեր Տեր Իսուս Քրիստոս գսե, ով որ գուզե ինձի ծառայել, պետք է ինձի հետևի։ Արդ ասոնք են Քրիստոսի հետևելու գերբերը, ինչպես ցույց տվին։ Հանցն գարնեմ եւ գուխտեմ, ծեպետ Յոսի որդիներուն բես, սիրով գադարել այդ բոլորը, Աստուծո կամքով եւ իր բարգեված կարողության զորությամբ, որքան որ իմ կարողությունս ները։ Իրա հովիվը, իր կյանքը տվավ իր փանավոր հոդին համար, թող քեզի կարողություն դա արդարության բովև իր հոդը, որպես ինձինք օրինակ, կար ինձինք դորինակ կարցնես Քրիստոսի հոդին, և զանոնք բոլոր դեսակի չարիքները ետ թարցնես, անարակ որդին թարցին վես, անոնց բոլոր մեղկերուններուն դալով և նախկին բատմուջանը հագցնելով, որպես երբ հոբավետը հայտնվի, անտարան պարքի վսակը ընդունիս։ Եվ Քրիստոսի մեր աշխուժին մարդեղության վերապերյալ ուղափար հավատքի ճշմարիտ թավանությունը երեք սուրբ ժողովներուն համացայն եւ գրաժարիս բոլոր եծվածողներեն։ Այո, սրբազան հայր, ունիմ ուղափար հավատքի թավանությունը, կճանչնամ սուրբ երրորդությունը, հայրը, որդին եւ սուրբ հոգին, եւ սուրբ հայրաբերներուն հետ միասին կթավանին Քրիստոսի մեր Աստծուին մարդեղությունը, իսկ բոլոր հերցվածողները եւ Քրիստոսը երկու բնություն թավանողները գնզովեն։
որովհետև հրաժարեցար բոլոր չարեցվածոներեն, այսուհետև պետք է հետևիս և աշակերտիս բոլոր ուղապար և աստվածափան հայրապետներուն։ Աշակերտիմ և կհետևիմ։ Ով որ մարդոց արջև թավանի թե ինձի կհետևի, ես ալ զայն ինձի հետևոր պիտի թավանի մորս դիմաց, որ երկնքի մեջ է, իսկ ով որ ուրանաս իստ մարդոց արջև, նույնպես ալ ես ինձ պիտի ուրանամ հորս դիմաց, որ երկնքի մեջ է։ Դեր Աստված, որ գրնանք ես այդ թավանի մեջ զորացնել և հաստատել, թող իր խաղցության վպահե և իր օրհնության համրացնե քեզ, Եվ շնորհներու փայլով զարգազարդե միտքդ և սկայարանքներդ, սիրդդ և խորհուրդներդ, խոսքերդ և գործերդ, մուտքդ և երգդ, իր աչքին զորեղ հովանին դատ, իր հզոր ձեռքով և բարձր պասուհով, կուրակ փապելով սրբոգին լուսավոր շնորհներու ճառագայթները, յոթ նազան բայձարությամբ, ինչպես առաքյալներու դասին վրա իջավ, հրացայք ծավալումով, որպես իր գրավոր զինեք ես, հրեղեններուն հատուկ շնորհքներ փաշխելով, որպեսի ըզմայլի, սրջվի, սվարճանաց և հայդարից ֆերգանքով, ծնձաս անսվարու ապությանց մեջ, աստուծով վայրեքներու վդակներն ըմբելով, այս շնորհքին օրհնությամբը, որը որդին և սուրբոգին, այժմ և միշտև հավիտյանս, հավիտենից, ամեն։ Սրբազան հայր, մեր մայրսուրը եղեցին ձեզ մեկ խնդրե, որ կամաց ձերնացրեք խաչիկ սարգավակը, որ գնձայ է ձեզի։ Գիտեք, թե արժանավոր է, գամ ինչպես և ինչպիսի արդինության ապրած է, գամ որքան իմացություն և սրբություն ունի։ Որքան որ մեր մարդկային նկարությունը մեզի թույլ կուտա, ճանչնալ, գիտենք և կվկայենք, թե արժանի է քահանայական աստիճաններու լուծը վերցնելու, Եվ ունի թե սրբություն եւ թե իմաստություն։ Ամենագալ Աստուծո, հորը, որդին եւ սուրբոգին շնորհքով խաչիկ սարգավակը կհրավիրեն քահանայության։ Հետևաբար բարեհեր Աստուծո միամացին, որ վայծարապես փայլեցնեց այն իր սուրբ պարգևներով, մեր Տիրոջ Իսուս Քրիստոսի ծերան, որուն նվայելեն փառքը, իշխանությունն ու պատիվը, Այժմ և մինչև հավիտյանս հավիտենից, ամեն։ Հարսյան և ահամոր Աստված, անկյունների և սկանջելագործ Աստված, որ մանձ և մարդասեր, ու բարեկեցությամբ նաև մեզի և առատվողությանը համացայն գադարե մեր խնդրանքը, տուն ես Աստվածը, որ սկիզբեն սկանջելի գործերը ցույց տվի մարդության անդեմ զանազան շնորհներով, գաղաչենք քեզի հայր երկնավոր, Գրգեք ու սուրբոգի, եվ որնե այս նորընձան, որ սուրբ սեմային աչել գամպնազե, որպեսի կահանայության աստիճան արնե և ժողովրդի տեսուչ, եվ առակյալ դրունատոր այս ըտա։ Թող կրվի անդրյանքի կիրքի մեջ, եվ ազատի տշնամի ծառայութենեն, իսկ մենք բոլորս ընլանք երնավոր հորդ որդիները և Քրիստոսի ժառանգակիցները, Եվ արժանի ընդանք երկնք արդայության և շնորհակալության պարավորենք ես, հայր որդի և սուրբոգի, այժմ և միշտև հավիտյանս հավիտենից ամեն։ Oh,
հեղնավոր շնորքը, որ միշտ առաքելական եկեղեցվոտ Սուրբ Ծառայության գարիքները կփավարարե, Սարգավարութենե քահանայության կգոչե խաչիկը իր անձին և ամբողջ ժողովրդին վկայության համաձայն։ Ես իմ ձեռքս կտնեմ Աստծո վրա, և դուք բոլորդ աղոթեցեք, որպեսզի արժանի լաքահանայական աստիճանը անարատ պահելու Աստծո Սուրբ Սեղանին առջև։ Հիսուս Քրիստոս, նա է այս տարայիդ, որ ինձին փայրարությանդ վստահեցավ և հրամաններուդ կհետևի, ինչպես բոլոր քեզի ավադացողներ իշխանություն դվիր օձերն ու գարիչները, և թշնամին ամբողջ զորությունը ճզմելու այժմ և հաղթություն նորասոր, քո ամենատ խաչիկ նշանովը, որպես իժերու և քարփերու վրա գոխե, չաղչախե թունավոր վիշապին գլուխը, և երաների առաքյալներուն հետ Հավիտյանը սարդերի ճարանքե, երկնքի արքայությունը ամեն։ Արփրկության սաղավարդը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքեն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս, փրկության հագուստ և ուրախության նորագերտ պատմության գարցնե քեզի, որպեսի նոր և ոգևոր կյանք կվայելես։ Սուրբ Հոգին արգաբելու և արցակելու իշխանությունը, որ մեր Տերը Սուրբ Առաքյալներուն նվավեցելով, ինչ որ գաբեք երկրի վրա գաբված ըլլա երկնքի մեջ, և ինչ որ արցակեք երկրի վրա արցակված պիտի լա երկնքի մեջ։ Yeah.
այս երկերը, որ մե ինչ որ այս երկերը որդեն, եւ ինչ որ անոնք կընկեն Պանլովդ, հաստատե եւ կատարե, որպեսզի զորացյալը նա մեր Տիրոջ Հիսուս Քրիստոս շնորհքովը, որ նվայեն Փառք իշխանությունը բանիվը, այժմ եւ ինչ բանի դիանը ծայրերից ամեն։ Ալ եւ Սուր Պոքեն կարողություն իշխանություն ընդունե, Քաշագնքերու եւ այս Սուրբ Պատարագը հանդուսանելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով ողջերուն եւ վերևեն համար։ Եվ ես Հաղոքյան ձեր առաջ կնկան ես ո եւ որ դիա, որ դիա եւ Մովսես կանա։ Օրդություն եւ Փառք, որ եւ որ Թվո եւ Օգուին Սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիներից ամեն, Հաղություն ամենեցում։ Որ ասոզո, որ ին եւ Սուրբ Օգին օրդություն զովիշեն կուրած, ու կանանական գարդիլովին հասար, որ մեզի Քրիստոսի մարմին եւ արյունարշատություն ընձայես աշխարհի Հաղության եւ մեր կրթողության համար, ամեն։ Փառք, հազար բարգասուզով, որ մեր Տիրոջ եւ Հրճին Հիսուսի Քրիստոսի այլակերպության այս սաղավարտ հոնին օրը մենք միասնաբար աղոթակից էինք եւ մասնակից սարձան մեր եկեղեցու քահանայական ծերնատության եւ ուսման արարողության, որ կատարվեցավ Խաչիկ Սարգավաճ Շանակյանի վրա, եւ մենք ամենակար աստուծո հորը որդին եւ Սուրբ Հոգին շնորհքովը զինք հրավիրեցին քահանայության, եւ մեր հայրապետներու աղոթներով խնդրեցին հետեւաբար հարյար աստուծմե աղաջելով, որ պայծառապես հայելեցնեց այն իր Սուրբ Պարգևներովը եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծերան։ Արդարև ինձ համար հոգեկան սնզության եւ հուշման բացարիք պահ էր այսօր սիրել առոտացյան մեջ, որովհետեւ այս տոնին խորհուրդը իմ հոգեվորականի ծառայությանս մեջ նվիրական դեր ունի։ Ճիշտ 41 տարիներ առաջ այս տոնի հարիքով, այլակերպության տոնի հարիքով, իբրև երիտասարդ նորընձա ապելա գուսագրոն կանանան, ես իմ անդրանի Սուրբ Պատարագը սմանգսի։ Եվ ճիշտ 20 տարիներ առաջ, եւ այս անգամ իբրև նորընձա եպիսկոպոս, իմ եպիսկոպոսական անդրանիկ Սուրբ Պատարագ այս տոնի մարդուսի։ Եվ ինձ համար իսկապես հոգևոր ծնծության բար է, եւ սիրո եւ գոհագությամբ մանավանդ ապավիներով Աստուծո նախաքնության եւ անոր Սուրբ կամքին ես անժանի եղա, եւ Աստված ինձ իր ավունք տվավ, որ ինձ ստացած շնորհքես եւ իսկողոսական այս անգամ քահանաց ծերնատրեմ մեր թեմի մեջ իր ծառայությունը դարիները վերբերած Խաչիկ Սարգավաճը։ Եվ այս անգամ անվերակոչվեցավ Մովսես քահանա։ Մեր Տիրոջ եւ Հրճին Հիսուսի Քրիստոսի այլակերպության ավետարանիչը գսե Հիսուսի դեմքը այնքան փայլեցավ, պայծառացավ արևու ջանակայքներու նման, եւ իր սկեսներ այնքան սպիտակացան, փայլեցան լույսի նման, երբ առաքյալները տեսան այդ ինչ հրաշք էր, եւ այդ հրաշքի կողքին 32 մարգարեներ, Մովսես մարգարեն,
եւ եւյամ արքարեն, որոնք երկու գնալ վկաներ հանդիսացան Մեսիային եւ անհոր երկահոր կյանքի առաքելության ժամավարին Աստուծո փառքին, այս ունին է, որ ես խոր ուզումով այս հեռնակությունը կատարեցի դեր Մովսես քահանա, քաշ գիտնալով, որ այս ունին խորհուրդը նաև քո էությանդ և ծառայությանդ մեջ մեծ իմաստ և խորհուրդ պետք է մնա, ինչ որ պատահեցավ Թաբոր լեռան վրա, երբ Աստուծո փառքը երևացավ, եւ Իսուսի իբրև պարաբոլյալ դեր, իբրև արքա և թագավոր, երկրորդ Քարսյան Թալու տեսարանը երևացավ, այդ նեղ նաև առաքյալներուն հավատի ամրապնդման խորհուրդ ուներ, որովհետև աշակերտները լսել էին, թե ինչ պիտի պատահ Իսուսի, և վախի մեջ էին. Իսուս այդ զորությունը, լույսը և փառքը ցույց տալով ամրապնդեց իրենց հավատի մեջ, և իշխես ծերնատության պահում նաև մենք խնդրեցինք քեզի համար, որ Սուրբ Հոգին բայցարավես փայլեցնեք ես Սուրբ արգելներովս, հետևաբար առաջին հերթին քո այս Սուրբ ծերնատության և ուզումովս իմ մաղթանքը և աղոթքն է, որ տիրոջմով զորանաս և հավատքից մեջ ամրապնդվիս։ Այո, երեցան Մովսես և Էլիա մարգարեներ Իսուսի կողքին, մարգարեներ, որոնք հին գրականի պատմության մեջ այնքան նվիրական դեր ունեցան նրյա ժողովրդի կյանքի համար, Մովսես Աստուծո օրենքները բերավ ժողովրդի կյանքի մեջ, և Եվիա մարգարեն բոլոր մարգարեներուն մեծագույնը եղավ Աստուծո օրենքը և խոսքը, իբրև առաջնորդություն բերելով ժողովրդի կյանքի մեջ։ Քեզալ գոչեցին Մովսես քահանա, մաղթելով և խնդրելով, որ այնպես ինչպես Մովսես մարգարեն Աստուծո օրենքը և Աստուծո կամքը բերավ ժողովրդին, և այնպես ինչպես Էլիա մարգարեն իբրև մարգարեներուն մեծագույնը Աստուծո կամքով, խոսքով առաջնորդեց ժողովուրդը թունալ, քո այս Սուրբ օծումովդ և քահանայական գարգովդ նախ և առաջ տուն գարենաց կյանքիդ մեջ, Աստուծո գարգը եկեղեցվով գամոնը ձեզը օրինավոր գերբով ունենալու քո կյանքիդ մեջ և զանոն փոխանցելու ժողովրդին, և այդ բոլորով միասին մեր ժողովուրդը հրավիրելու Աստուծո և անոր որդուին մեր Պերչին Իսուսի Քրիստոսի պայմանավոր քո կյանքի առաջնորդը և առաջնորդությունը գիտի լավ Աստուծո խոսքը։ Եվ երրորդ, այս գոնը նաև մեզի սիրելիներ այնպիսի պատկան ուտա բոլորիս, առաքյալներ այնպիսի փորձառություն ապրեցան, որ շատ կարճ տևեց իրենց ֆիզիկական աչքերուն դիմաց, սակայն այդ փորձառությունը իրենց միանգամը միշտ փոխեց, երբ իրենց վկաները մի հանդիսանային, բոլոր առաքյալները, որոնք իրենց առաքելական թուղթերու և ավետարանի մեջ կրեցին, ինչ որ դեսան վկայեցին անոր մասին, և մենք հալ սիրելիներ, այնպես ինչպես Աստուծո Հոգին զորացուց իրենք, և հարցան մարդու որսորդներ, մեզ մեր յուրաքանչյուրին կյանքի մեջ ալ այդպիսի փորձառություններ, այդպիսի ագնթարթի դևողության պահեր տված է իբրև Աստուծո Հոգին և անոր բարգևին ու շնորհքին արդարությունը։ Thank you.
Ավելի ուշ հետ միջորեին նախագահությամբ առաջնորդ սրբազանին ու հյուրընկալությամբ Քյուբջան ընտանիքին դեղի ունեցավ ճաշկերույթը իբադիվ դեր Մոսես Կահանային։ Ներգային արարողության մասնագից հոգևոր հայրերն ու ասկային վարչության անդամներ, եկեղեցու հոգապարծության ադնաբեդ Դիար Գարո Քյուրջյան, գնքահայրությունը ստանցնած Քյուրջյան ընտանիքի անդամները, շրջանի միության ու գազմագերբության ներգայացիչներ, Նորնձա Կահանայի հարազատներն ու բարեկամները, հանդիսավարներ դեր Վասկեն ավակ Կահանա Ատմաճյան։ Արդասանվեցան հավուր բաճարջի ու շնորհավորանքի խոսքեր։ Խոսք արին Քերաբալիվ դեր Թորքոմ ծայրակյուն Վարդապետ Տոնոյան, արժանավադիվ դեր Խորեն ավակ Կահանա Հաբեշյան, ասկային վարչության անդամ Դիար Ավոքեշիշյան, Քահանայական ծերնատրության գնկահայր Դիար Արաքյուրքյան, Սուրբ Աստվածածին եղեցվող հոգապարծության ադնաբեդ Դիար Գարո Քյուրքյան, Նորաոց Քահանայի հարազատները, Նորաոց Քահանա Դեր Մոսես Չաննակյան, որ իր խոսքին մեջ շնորհակալություն հայտնեց սրբազան հոր իր ցուցաբերած հայրական քուրքուրանքին և ձով զոհողություններուն համար, իսկ վերջապես առաջնորդ սրբազանը անգամ ևս օրհնությունները պաշխեց Նորնձա Քահանային և ասավ. Քիչ առաջ դերաշ պատկամիս մեջ են երբ որ արաքյալները շնորհները ստացան, շատ ագնթարթին ու դեռ շատ երկար չդեվեց, ոչ ոք չի դեր։ Երևս մեկ վարյան, երկու վարյան չենք դեր։ Բայց այդպիսի ագնթարթներ շատ թանկ փոխեն մեր կյանքի մեջ և ավագայի մեր մարդահրավերներում դիմաց մեզ զորացնեն։ Հիմա թանկ սկզ եղավ, որ այս սենատության բաղով և այդ բաղում այն շնորհքը, որ մեր Սուրբ Միրոնով ստացար ուժով, այդ ագնթարթային բարգևը Լաքեզի համար, որ միշտ քեզ պատրաստել է, պատրաստ է զորավոր բոլոր մարդահրավերներից։ Ընդունելությունը վերջ կդավ, Գիլիգիայով Աբա Դեր Մոսես Կահանա անցավ իր առանձնարանը Օրբիդի Փոլորե 40-օրյա բահեցողության ու խոգումի շրջանը։ Թեմիս Պարեխնամ առաջնորդ Պարսաշնոր Դեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարդիրոսյան այսօր գիրագի 30 հուլիս 2017-ին պիտի հանդիսավեդ է Էնսինոյի սրբոց նահատակած եղեցվող Սուրբ Պատարագին։ Տնօրենությամբ Թեմիս Պարեխնամ առաջնորդ սրբազանին այսօր մեր թեմի բոլոր եկեղեցիներում մեջ հոգեհանգիստ պիտի կատարվի հոգելույս Դեր Նորայր Եպիսկոպոս Աշոտյանի հոգվի խաղաղության համար։ Ինչպես հաղորդած էինք ուրբաթ 21 հուլիս 2017-ին Մեծիդան Ընգելիկ Յոգաթողեկոսության Միապանությունը ցավով քուժեց վախճանումը իր 6 անդամին։ 27-ի 24 հունիսին շրջապատված միապան հայրերով նորին Սուրբ Պոզություն դեր Արամ առաջին կաթողիկոս Անտելիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ ընթացը Սուրբ և անմահ բադրակի վերջին օձումը կատարեց հոգելույս դեր Նորայր Եպիսկոպոս Աշկյանին։ Իր թամփանական խոսքին մեջ վեապար հայրավեդը քննադանքով արդահայտվեցավ հանգցյալ սրբազանի 40 տարիներուն նվիրյալ ծառայության թե վանքեն և թե թեմերը ներս։ Նորին սրբությունը հատկապես ասավ. Նորայր սրբազանը համասարան չգնաց, համասարանական վգայականներով չդրացավ։ Իր միակ վգայական եղավ անշահխնդիր ծառայությունը հայ եղեցվող, հայ ժողովրդին ու Մեծիդան Ընգելիկ Յոգաթողեկոսության։ Հայ հոգևորականին պարսակույն վգայականը ծառայությունն է։ Այս համոզումով ու նմիրումով ծառայեց Նորայր սրբազանը, հավատարմությունը ու համեստությունը դարձնելով իր ծառայության ամենեն հատկանշական երեսները։ Վեապար հայրապետը հիշեցուց, որ հանկության սրբազանին 40 տարիներով ծառայական կյանքի մեջ հատկապես 3 բնակավարներ միշտ մնացին դիրական՝ մեր եկեղեցու դիսական կյանքը, մեր Սուրբ Աթորին հրադարակչական մարզը և թեմական ծառայությունը։ Վերջին ուզում են իդ նորին սրբության նախակայությամբ դեղի ունեցավ թաղմանգարկը մայրավանքի միապանության տամպարանի մեջ։ Նշենք, որ գիրագի 23 հուլիսին մեր եկեղեցներում մեջ դեր Ողորմյայի աղոտ բարձրացված էր Վախճանյալ սրբազանի հիշատակին։ Ցեղասպանին դեմ հայության արդար բահանչադրության բայկարի ճամփուն վրա 34 տարի առաջ Պորտուգալի մայրաքաղաք Լիզբոնի մեջ արձանագրվեցավ սխրալի գործողությունը 5 հայ երիտասարդներ՝ Սիմոնիա Հնեյան, Վաչե Դաղլյան, Սարգիս Աբրահամյան, Արա Քրջուլյան և Սետրակ Աջեմյան հետևելով հայ ֆեդայիներուն և հերոսամարտներ Գերդաս հերոսներու ուղիին, իրենց կյանքը զոհաբերեցին մահ իմացյալ անմահությունը պատկամի ընդառաջելով, և աշխարհի հիշեցուցին, որ հայությունը վժրած է աննահանջ շարունակել իր արդար իրավունքներուն հետապնդումը։
Լիսբոնի 5 հերոսներուն սխրալի արարքը նոր բարձագետ մը հանդիսացավ մեր պահանջադիրական Բայկարի երթին մեջ։ Անոր արձականքները քանի մը դարի յետ քնչեցին Արցախի բարձունքներուն, միջև այսօրալ վարգը մնան ողջ հայության ու մասնավորապար երդասարտության հոգին ու գամքին մեջ։ Հարկելու համար հիշադակը Լիսբոնի հերոսներուն այսօր գիրակի 30 հուլիսին դնորենությամբ թեմիս բարեխնամ առաջնորդ սրբազան հոր, մեր թեմի բոլոր եկեղեցիներուն մեջ հոգեհանգստյան բաշտում պիտի կատարվի 5 նահատակներու հոգիներուն համար։ Այս առիթով առաջնորդ սրբազանը պատկամ ուղած է մեր ժողովրդին, որ հնդածը սուրբ պատարագի պիտի ընթերցվի հոգևոր հայրերուն կողմէ։ Կհրավիրենք մեր հավատացյալ ժողովուրդը, որ աղոտկով խոնարհի հերոս նահատակներու հիշադակին և վերանորոգի անոնց վարած ճահը վառ պահելու ուխտը։ Թեմիս բարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ Տեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ու ազգային վարչության հրավերով 3/7/25 հուլիս 2017 երեկոյան ազգային առաջնորդարանի Դիքրան և Զարոհի Դերղազարյան սրահին մեջ տեղի ունեցավ ձխական շրջաններու հոգապարսությանց հետ խորհրդակցական հանդիպումը, որ հատկացված էր մեր եկեղեցիներու ծառայող հոգևոր հայրերուն ու գործադիր մարմիններուն, հոգապարսությանց ընթացիկ աշխատանքներու վերագենսավորման միջոցներուն։ Ըստ էության հանդիպումին առանց կգազմից աշխատանքային ուղեցույցը, որ մշակված էր երկարաշունչ ուսումնասիրությունները և խորհրդակցությունները ետ, և նպատակ ուներ ավելի կազմակերպ հունի մեջ տնել եկեղեցիներու հարգին տակ օրը օրին ընթացող աշխատանքներն ու հարագից դաշտերը։ Հանդիպումը բացվեցավ առաջնորդ սրբազան հոր աղոտկով ու ողջույնի խոսքով։ Ան առաջին հերթին կնահատանքով կանգ առավ այս ծառայություններուն վրա, որոնք կմատուցվին ընդրյալ գամավորներու կողմէ գործակցաբար հոգևոր հովիվներուն, միաժամանակ շեշտը տնելով ազգային առաջնորդարանին և ձխական շրջաններու միջև սերտ կապերու և փոխադարձ ու արդյունավոր աշխատանքի հրամայականին վրա։ Առաջնորդ սրբազանը հիշեցուց, որ այս հանդիպումը իբրև մեկնագետ ունի ազգային երեսփոխանական ժողովի այն դրամատրությունը, ըստ որուն անհրաժեշտ է գրոնական ժողովին ազգային վարչության և ձխական շրջաններու գործադիրներու միջև նման հանդիպում կենտրոնանալու համար հոգապարծության աշխատանքին համար մշակված ուղեցույցին լուսաբանման վրա։ Ողջույնի խոսք արդասանեց ազգային վարչության ադրինաբեդ Դիար Վահե Հովագիմյան, որ պատրաստա ձեր հագիր ձեգույցը։ Բաստարի վրա բացատրականներու ցուցադրությամբ անընդհանուր ակնարկ մնելես պատմական այն հանգրվաններուն վրա, որոնց հիմա մշակված է հոգապարծության աշխատանքի ուղեցույցը։ Ան հիշեցուց, որ ներկա ուղեցույցը իբրև խորքային հիմ ունի ազգային սահմանադրությունը, որոն վրա մշակված են Մեծիդան ընգիրիկ յոգաթողիկոսության, ապա նաև մեր թեմի կանոնակիրները։ Այս ուղեցույցը նկատի ունի մասնավորապար այն սկզբունքներն ու կանոնները, որոնց պետք է հետևել ձխական շրջաններով աշխատանքներում մասնակիցները, մեկ կողմէ վարչական աշխատանքային մի օրինագություն ունենալու և մյուս կողմէ նույն համագարկին մաս կազմած ըլլալու իրականությունը մարմնավորելու համար։ Կրոնական ժողովի ադենաբետ Քերաբադիվ Դերդմիրոն Ձայրակյուն Վարդապետ Ազնիգյան զեկուցումը ներկայացուց ուղեցույցի որոշ բաժիններու մասին, որոնք կվերապերին հոգևոր ծառայության։ Ան գլխավորապար ծանրացավ արարողությանց և անոնց հիմ ծառայող մեր եկեղեցվով վարդապետությանց վրա։ Ասկային վարչությանց կանցաբար Դիար Ավոքեշիշյան բացատրական զեկույցով ու լուսապանություններ տվավ ուղեցույցի ան բաժնին մասին, որ կվերապերի հաշվապահական և նյութական տնտեսական գործառությանց։ Անգանք առավ նաև գարկ մը գործառությանց օրինական երեսին վրա, ժողովականներուն դրամատության դակ տնելով նաև այս նպատակով պատրաստված ամփոփակիրներ։ Զեկուցումներն ու բացատրականներն յետ արձանագրվեցավ հարց պատասխանի բահմը։ Հոգապարծուներ մեկնելով իրենց ընթացիկ փորձառություններեն ուղեցին գործնական հարցումներ և ստացան համապատասխան պատասխաններ։ Ավարտին առաջնորդ սրբազանը քահանագություն արտահայտեց արդյունավոր խորհրդակցության համար, դրվադիկով անդրադարձավ զեկուցաբերներու մասին և անգամ ևս շեշտեց սերտ գործակցության որդեգրված ուղեցույցին լավագույնս հետևելու հրամայականն ու հոգիով ու սրտով ծառայելու ու գործելու կարևորությունը և հաջողություն մաղթեց բոլորին իրենց աշխատանքներու բարելավման հասնարության մեջ, հիշեցնելով, որ նման խորհրդակցություններ մաս կգազմեն այն քայլերուն, որոնք համապատասխան են 2017-ը վերանորոգումի դարի հրճագող նորին սուրբ պոզություն դեր Արամ առաջին կաթողիկոսի պատգամին, հորդորմը, որ չէ սահմանապակված միայն այս տարիով, այլ մշտական վերանորոգումի և վերագենսավորման թելադրանք է բոլորիս համար։ Հանդիպումը վերջ կտավ Բահբանիչ աղոտկով և Գիլիգյա խմբերքով։
Նախաձեռնությամբ Միացյալ Նահանգներու Արևմտյան Շրջանի Հայտադի Հանձնախումբին ուրբաթ 21 հուլիս 2017-ին Հայտադի Հանձնախումբի Գլենդելի Գետրոնի մեջ դեղի ունեցավ Միացյալ Նահանգներու ներկայացուցչական դան մեջ Հավայի ներկայացուցիչներն Թալսի Գեբերդի հետ։ Ընտրաչելով Հայտադի հրավերին հանդիպումին ներկա եղավ թեմիս Փարեխնամ Արաշնոր Սրբազանը, ներկային հայ հեղափոխական Թաշնակցության Արևմտյան Միացյալ Նահանգներու Գետրոնական Կոմիտեի, Հայտադի Գետրոնական եւ Արևմտյան Շրջանի Հայկական Հարավանությանց եւ Սուրյո Հայոցյան Օժանդակության Միացյալ Մարմնի Սարֆի ներկայացուցիչները։ Նկատի ունենալով, որ խորհրդականը զինվորական ծառայություն ունեցած է միջին Արևելքի մեջ, Կաչաձանոթ է Շրջանի իրաթարցությանց եւ անդամ է ներկայացուցիչներու դան Արդակին եւ Զինյալ ուժերու հաստախումբերուն, խորհրդակցությունները գետրոնացան միջին Արևելքի դափնավին, հատկապես Սուրյո վիճակին եւ անոնց ցաներ ասցեցությունները գրող քրիստոնյաներու գրած դարաբանքներուն վրա։ Ընտրաչելով Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսետի հրավերին, Արաշնորթ Սրբազանը 5-7-ի 20 հուլիսին ներկա եղավ Շրջանի հոգևոր արաշնորթներու հանդիպումին, որոն հրավիրված էին դարբեր գրոններու հոգևոր արաշնորթներ ու ներկայացուցիչներ։ Քաղաքապետին կողքին ներկա էին Դեյվիդ Օկանել եպիսկոպոսն ու քաղաքապետարանի միջկրոնական բաժանմունքի վարիչները։ Մամլո ասուլիսին ընթացքին հրապարակվեցավ բնակարանե զուրկ քաղաքացիներու քաղաքի տարածքի մնայուն բնակավայրեր ապահովելու Days of Compassion ծրագրին մանրամասնությունները։ Արաշնորթ Սրբազանը քննադատ եւ զորակցություն արդահայտեց քաղաքապետության ծրագիրներուն։ Արի դերեկություն մեր ագենտիրներուն գհաղորդենք, որ Նորթ Հոլիվուդի հայաստանյաց արաքելյական եկեղեցին իր դարեկան ավանդական տաշտակնասությունը պիտի ունենա Գիրագի 6 օգոստոսին Woodley Park-ի մեջ Van Nuys։ Նախադեպված են քերարվեստական ջոխ հայդակիր ու ժամանցի խաղեր։ Հավելյալ մանրամասնության համար կարելի է գա պահել տաշտակնասության պատասխանատուներուն հետ հերացանելով 818-481-4317 և 818-209-9236 թիվերուն։ Ասկայն հրաշնորթանանի գիրակնորյա գրոնական ծրակիրը գավարդենք Բողոս Արաքյալի Դիմոթեոսին գրած առաջին նամակի բարերով, որ գսե։ Գիրակույն բադվիրանը սերն է, անարատ սրդե, մակուր խղճմդանք է և անգեց հավատք է պխած սերը։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շապատմը։ Ասված բոլորիս հետ, միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։